երկրին այսօրի գլխավոր թողարկման ժամն է, ես եւ իմ գործընկերները ողջունում ենք ձեզ։ Ապրիլի 22-ին գլխավոր դատախազության դեմ բողոքի հանրահավաքի ընթացքում ոստիկանական ուժերի բռնի գործողություններից հետո հարուցված քրեական գործով մեկ տասնյակից ավելի քաղաքացիների, հատկապես դաշնակցականների նկատմամբ գործեր են հարուցվել եւ մեղադրանքներ առաջադրվել։ Իսկ հավաքին ներկա երիտասարդներից մեկը, Հայկ Հեքիմյանը, երկու ամսով կալանավորվել է։ Պաշտպանական կողմը ձեռք է բերել դատախազության շենքի տեսախցիկների տեսաձայնագրությունները։ Տեսանյութից հստակ երևում է, թե ինչպես է Ասլիկյան ազգանունով ոստիկանության շենգավիթի բաժնի ծառայող սպան բրունցքով եւ արմունկներով կանխամտածված մի քանի անգամ հարվածում Հայկ Հեքիմյանի դեմքին եւ գլխին։ Ցույցի կազմակերպիչների համար ջանքերի շնորհիվ հաջողվում է խաղաղեցնել իրավիճակը։ Դատարանը մեկ օր անց ոչ իրավաչափ է ճանաչում նրա ձերբակալությունը, սակայն ապրիլի 25-ին քննչական կոմիտեն Առաջին Հատյանի դատարան միջնորդություն է ներկայացնում Հայկ Հեքիմյանին կալանավորելու վերաբերյալ։ Դատավոր Գագիկ Պողոսյանը, չնայած ներկայացված տեսագրությանը, որտեղ ակնհայտ երևում է, որ ոստիկանը միտումնավոր հարվածներ է հասցնում Հայկ Հեքիմյանին եւ միայն դրանից հետո է վերջինը արձագանքում ոստիկանին, ապտակելով նրան, ապրիլի 28-ին Հայկ Հեքիմյանին կալանավորելու որոշում է կայացնում։ Հայկ Հեքիմյանի փաստաբան Բենիկ Գալստյանը բողոք է ներկայացրել վերաքննիչ դատարան, սակայն Թեն ավելի քան մեկ շաբաթ դատավոր Գագիկ Պողոսյանը վերաքննիչ դատարան չի ուղարկում բողոքարկվող դատական ակտը։ Իդեպ, հայտնի է դարձել, որ դաշնակցության անդամ երկու քաղաքացիների նկատմամբ ևս մեղադրանք է առաջադրվել, այս անգամ իրավապահների թիրախում են հայտնվել Գեղարքունիքի մարզի բնակիչներ Գուրգեն եւ Նաերի Սաղաթելյանները։ Ազգանունների ընդհանրությունը պատահական չէ։ Նաերին Իշխան Սաղաթելյանի եղբայրն է, Գուրգենը Զարմիկը։ Նրանց նկատմամբ էլ մեղադրանք է առաջադրվել այս անգամ ապրիլի 21-ին կառավարական ամառանոցների դիմաց կազմակերպված բողոքի հավաքի ընթացքում ոստիկանական բիրտ ուժի կերարման դեպքի առիթով։ Այդ օրը խաղաղ հավաքի ընթացքում ոստիկանները անակնկալ հարձակվել են քաղաքացիների վրա, մի քանիսը բերման էին ենթարկվել։ Հաջորդ օրը արդեն Գուրգեն և Նաերի Սաղաթելյանները շատ կոպիտ կերպով առանց ծանուցման հիմնավորման բերման էին ենթարկվել Գեղարքունիքում։ Նրանց նկատմամբ նույնպես մեղադրանք առաջադրվել։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Արման Հովանիսյանը ողջամիտ հիմքեր ունի կարծելու, որ իր նկատմամբ հարուցված կարգապահական վարույթով փորձում են միջամտել իր անկախությանը անկաշկանդ աշխատանքին համարձակ որոշումներ կայացնելուն։ Այսպիսին է դատավորի գնահատականը գլխավոր դատախազի զեկուցագրի հիման վրա արդարադատության նախարարի կողմից իր նկատմամբ հարուցված վարույթին։ Ըստ դատավոր Հովանիսյանի, նախարարն ու գլխավոր դատախազը անուշադրությամբ են գործել։ Դատավորը չի հասկանում, թե իրեն ինչու են մեղադրում։ Ես ասնամ, որ դատավորի նկատմամբ կարգապահական վարույթ հարուցելու հիմք է հանդիսացել նրա կայացրած դատական ակտը։ Արման Հովանիսյանը մերժել էր Փաշինյանի սպանության նախապատրաստման մեջ մեղադրվող Սիսական ջոկատի հրամանատար Աշոտ Մինասյանին կալանավորելու ազգային անվտանգության ծառայության միջնորդությունը։ Մինասյանին հնարավորվել է կալանավորել նաև վերաքննիչ դատարանը եւ անփոփոխ էր թողել Արման Հովանիսյանի որոշումը։ Վերաքննիչ քրեական դատարանի նախագահն էլ լրագրողների հետ զրույցում անթույլատրելի է համարել Վարսաստիճյան Պաշտոնյանների կողմից դատարանների օրինական ուժի մեջ մտած ակտերին գնահատական տալը։ Հարուստման որոշման մեջ գրված է վերևի տողում, որ հիմնավոր կասկածի առկայության բացակայությունը առ երևույթ չպատճառաբանված է։ Սակայն մի քանի տող ներքև գրված է, որ դատարանը դուրս է եկել դատական վերահսկողության սահմաններից եւ անդրադարձել այնպիսի հարցերին, որոնք որ իր քննարկման առարկան չէ։ Հիմա ես չեմ հասկանում, այն դատական ակտը չպատճառաբանված է, թե շատ պատճառաբանված է, որ սահմանները դուրս են եկել։ Որ ասեմ կոնկրետ իմ գործունեության վրա այդ քննադատությունները կամ այսպես ասած անհարիր գնահատականները ազդում են, չեն ազդում։ Ոչ նախկիններին ենք սպասարկել, ոչ ներկաներին ենք սպասարկում, ոչ էլ ապագաներին ենք սպասարկելու։ Ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանի միացված խոսափողի պատճառով հայտնի է դարձել, որ Նիկոլ Փաշինյանը ուշի ուշով հետևում է երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ քրեական եւ դատավարական հետապնդմանը։ Իսկ ժամանակ, երբ տեղի էր ունենում քվեարկություն, Ալեն Սիմոնյանը պատահաբար միացրել է իր հեռախոսում եղած ձայնային հաղորդագրությունը, որում լսվում է Փաշինյանի ձայն ու կարճ արտահայտություն. «Աչի գիտեմ, Քոչարյանի դատն է»։ Լրագրողների զրույցում տեղի ունեցածի մասին Ալեն Սիմոնյանը խոսափողական պատասխան է տվել։ Աչքին եմ Քոչարյանի դատը։ Ոչ միական բան։ Տպավորություն է, որ առավոտից 3-ում մտածում եք, սենց
Կակրաս հենց դրա մասին արդեն չենք մտածում, որտե դրա մասին պետք է իրավաբանները մտածեն։ Բայց գախնազերծել վարչապետ ինչ էր ասում։ Չէ, դա մասնավոր զրույցա, որևիցե բա գախնազերծելու բան չկա, միանանք ստացեք, այդտեղ որևիցե բան չեք կարողանալու գտնեք, չնայած վստահ եմ, որ ինչ-որ բաներ հեսա կհորինեն։ Հա, դե կհորինեն, փորձող քննարկեն, կհորինեն, որևիցե խնդիր չկա, բայց կրկնում եմ, որևիցե բան չկա, այդտեղ որը կարող է հիմա ասենք ինչ-որ ասենք բաներ ինչ։ Լավ է։ Չէ, ուսի բեն բանը կար, որ նիստի ժամանակ պետք է պետք չէր, որ դա լս վերանիջեր։ Այլ հարցեր ունեք։ Շնորհակալ եմ։ Նիկոլ Փաշինյանի ռուսերենով հերթական վրիպակը նորից համացանցում քննարկման տեղի է տվել։ Բանն այն է, որ Երևանում Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի հետ հանդիպանը Հայաստանի վարչապետի պաշտոնակատարը փաստացի ասել է, որ երկու երկրների միջև փոխհարաբերությունները ռազմավարական գործընկերության սկզբունքի և մեր ժողովուրդների եղբայրական հարաբերությունների վրա չեն կառուցվում։ Взаимоотношения между нашими странами носят союзнический характер и строятся они на в принципе, стратегического партнерства и братских отношений между нашими народами. И я рад констатировать, что за последние месяцы наши отношения еще более окрепли. Իդեպ արդեն կարծես սովորական է դարձել Ռուսաստանի բարձրաստիճան պաշտոնյաների հետ հանդիպման ժամանակ Փաշինյանի կողմից թույլ տրվող նմանատիպ բացթողումներն ու վրիպակները։ Օրինակ վերջերս Ռուսաստանի իր պաշտոնակից Միշուստինի հետ հանդիպման ժամանակ Փաշինյանը իր շնորհակալական խոսքներ ուղել նախագահ Վլադիմիր Պուտինին ասելով, թե «Նաուար հասարակ Ռուսաստանը մեզ դեր են խաղացել Լեռնային Ղարաբաղում պատերազմի վերականգնման հարցում»։ Մինչդեռ իրականում նկատի ուներ պատերազմը կանգնեցնելը։ Փորձելով թույլատնել ազգային անվտանգության ծառայությունը, այս իշխանությունները փորձում են թույլատնել պետության հիմքերը։ Սա է ազգային անվտանգության ծառայության պահեստազորի սպաների միություն հասարակական կազմակերպության դիրքորոշումը։ Այսօր տեղի ունեցած մամուլի ասուլիսին ներկայացվել է կառույցի գործունեության նպատակներն ու խնդիրները։ Մանրամասները Ալինա Սիմոնյանի տեսանյութում։ Թեև գալերի և գելխեխների նման համեմատությունն անթույլատրելի է, բայց եթե բանը ասել է այսպիսի բաժանման, գալն անհամեմատ ավելի ազնված ցեղ է, քան նրա կոկորդը կտրելու պատրաստ շունը, ասում է ԱԱՑ տնօրենի նախկին առաջին տեղակալն ու վստահեցնում, որ ամեն դեպքում գալը շանը թույլ չի տա իր կոկորդը կրծել։ Հետևելու ենք, որ նախընտրական քարոզարշավն ընդհանա ազդիվ բաց և թափանցիկ։ Բոլորը շատ լավ գիտեք, որ ես այսօր զբաղվում եմ ակտիվ քաղաքականությամբ, գտնվում եմ քաղաքական գործընթացների ամենակենտրոնում, կասեի, այս կազմակերպությունը գործելու է ոչ որպես որևէ քաղաքական ուժի, այդ թվում և իմ ինձ աջակցելու համար։ ԱԱՑ պահեստազորի սպաները միավորվել են փաստավակ խմբի միջոցով 44-օրյա պատերազմից հետո հասարակությանը հուզող մի շարք հարցերի պատասխանները պարզելու և ամբողջական ներկայացնելու համար։ Հայաստանի Հանրապետությունում փետրվարի 9-ից հետո ձևավորվել է նոր սահման, որը նախկինում չկար, Արաքսիապից մինչև Վարդենիսի Սոտկը։ Մի քանի 100 կիլոմետր նոր սահման է ձևավորվել, որը մինչև հիմա ճշտված չի։ Սամանը ճշտված չէ, ուստի դժվար է ասել, թե Հայաստանի 29.8000 քառակուսի կիլոմետրից քանիսն է մնացել, սակայն թողնել, որ զինվորականներն իրար մեջ լուծեն սամանների հարցերը, սամանապահ զորքերի նախկին հրամանատարի համար սխալ է։ Այս հարցը միանշանակ պետության հարցն է, բայց այս պահին Արմեն Աբրամյանի կարծիքով անհնարին է ադրբեջանցիների հետ սամանակցման, սամանազատման աշխատանքներ կատարելը։ Հնարավոր է այդ աշխատանքները կատարել, եթե ինչ-որ մի հատ միջնորդ պետություն լինի։ Օրինակ Ռուսաստանը այսօր հանդիսացել է միջնորդ պատերազմի դադարեցման, կարելի է Ռուսաստանի հետ խնդրել, որպես իրենք լինեն միջնորդ սահմանների ճշգրտման հարցում։ Դիրքեր են ամրապնդում, դիրքեր են գրավում մեր լրակած, այսպես ասած, համաձայնությամբ, անզորության արդյունքում։ Ոչ Հայաստանի անվտանգային համակարգը, ոչ տնտեսությունն այսօր պատրաստ չեն Թուրքիայի սահմանների բացմանը։ Այս համոզմանն է ԱԱՑ-ի նախկին տնօրեն Արթուր Վանեցյանը։ Այս հարցը օրակարգից առհասարակ ես բոլորն պետք է հանվի։ Խոսելով նաև ժամանակին Նիկոլ Փաշինյանի կողմից տրված հանձնարարությունների մասին, պահեստազորի սպաները նշում են, որ ԱԱՑ-ի գործառույթների մեջ երբեք չի մտել սատանափնտրելը կամ ՀԴՄ-ների ստուգումը։ Ես չեմ հասկանում, իմ մոտ նենց տպավորություններ մի ժամանակ ստեղծվել, որ պետք գոյություն չունի, ԱԱՑ-ն ոնց որ լինի պալճկը վրուճալճկը, տենց չի լինում։ Ղեկավարն է եղել մեր և բնականաբար խնդիրներ է դրել, որոնք եթե նույնիսկ չենք կատարել, բացատրել ենք, թե ինչի չենք կատարում։
Հիմա չեմ ուզում մասնավորեցնել այդ մեր հարաբերությունները։ Դա իմ սկզբունքներին դեմ է։ Իսկ հարցին ինչներ խանգարում, երբ հնարավորություն ունեին ձերբակալելու կառավարության այն անդամներին, որոնց մեջ խնդիր էին տեսնում, Միքայել Համբարձումյանը պատասխանում է. Իմ պաշտոնավարման ժամանակ ես քերական վարույթ նախաձեռնելու իրավական հիմքեր չեմ տեսել։ Վանեցյանը շեշտում է, որ կարող ենք նաև միտում տեսնել 3 տարվա մեջ ԱԱՀ 5 տնօրենների փոփոխության հարցում, որովհետև այս կառույցում ղեկավարներին այդքան հաջող չեն փոխում։ Ալինա Սիմոնյան, Կարեն Պետրոսյան, Աշոտ Գասպարյան, Երկիրն Այսօր։ Հայրենադարձների համար անհրաժեշտ է հստակ հայեցակարգ։ Հայաստանը երբեմն դառնում է ժամանակավոր կացության երկիր համայնքային աղետների պատճառով տեղափոխված հայերի համար։ Երբ նրանց համար չեն արվում պետական ծրագրեր, հայերը մեկնում են երրորդ երկիր։ Հայաղափոխական դաշնակցության Հայաստանի գերագույն մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը հանդիպել է Հայաստանում ապրող հայրենադարձների հետ։ Դաշնակցությունը ողջ իր համահայկական կառույցով լծված է եղել պատերազմում երկրի առջև ծառացած խնդիրների լուծմանը, իր վաշտերով, կազմակերպական աշխատանքով Հայաստանում եւ Սփյուռքում։ Ես ժամը 9-ին զանգարել եմ վարչապետին, ասել եմ, այս քաղաքականություն գոյություն չունի։ Ասում եմ դաշնակցության անունից, որ այս պահից մենք մեր համահայկական կառույցով եւ ողջ ներուժով պետության տրամադրության տակ ենք եւ բանակի կողքին ենք։ 44 օրերի ընթացքում անձամբ իր հետ, զինված ուժերի հետ, Արցախի իշխանությունների հետ շաբաթական ունեցել ենք մի քանի հանդիպումներ, բարձրաձայնել ենք այդ օրերի խնդիրները, պրոբլեմները, ընդդիմադիր դաշնում բացառիկ միասնականություն է եղել։ Նաև, եթե հիշում եք, հոկտեմբերի 16-ին հանդես եկանք մի կարևոր նախաձեռնությամբ, առաջարկելով ստեղծել ռազմաքաղաքական հարցերի օպերատիվ շտաբ, ներգրավելով նախկին նախագաներին, արտաքին գործերի նախարարներին, զինված ուժերի շտաբի ղեկավարներին, ցավոք դա եւս մերժվեց իշխանությունների կողմից։ Իշխան Սաղաթելյանը հիշեցրեց Սփյուռքից եկած ներկաներին, որ 30 տարվա ընթացքում պատերազմներում զոհվել են բազմաթիվ դաշնակցականներ, այդ թվում սփյուռքահայեր։ Կոնկրետ վերջին պատերազմում կուսակցությունն ունեցել է 55 զոհ, նրանցից մեկ տասնյակը հայրենադարձված սփյուռքահայեր էին։ Հանդիպման ընթացքում ներկայացվեց 1.5 տարի առաջ ստեղծված հայրենադարձների խնդիրներով զբաղվող կառույցի գործունեության կարճ հաշվետվություն։ Դա դաշնակցության ներսում կառույց է, որ հավաքագրում է հայրենիք տեղափոխված մարդկանց խնդիրները, դրանց լուծումները փնտրելու նպատակով։ Հանդիպմանը ներկա հայրենադարձները Հոյդա, Հայաստանի գերագույն մարմնի ներկայացուցչին, ներկայացրեցին իրենց առաջարկներն ու նոր խնդիրները։ Պատերազմից հետո ավելի խորացած խնդիրներ ևս կան։ Ներկաները հասկանալի համարեցին, որ նոր հայրենադարձություն հնարավոր կլինի, եթե լուծվի անվտանգության, սոցիալական, տնտեսական ու կրթական հարցեր։ Այլ կերպ ասած, Հայաստան վերադառնալը ոչ միայն գաղափարական լինի, այլև գրավիչ։ Անվտանգություն ունենալու համար պետք է ունենալ բանակ, իսկ բանակ ունենալու համար պետք է քայլեր ձեռնարկել։ Լինի նոր որակի իշխանություն, ով հասկանում է ստեղծված իրավիճակը և մարտահրավերների խորությունը, ունի փորձառություն, կարողանա այդ լուծումները գտնել, գնալ առաջ։ Մենք շատ մանրամասն այդ իմաստով առաջիկայում ներկայացնելու ենք, մենք ոնց ենք պատկերացնում Հայաստանի անվտանգային համակարգը ամբողջությամբ։ Գրավիչ պայմաններ, տնտեսություն։ Առաջին երկրին պետք է համերաշխություն և կայունություն։ Եթե այս կայունությունը և համերաշխությունը չլինի, որևէ մեկը Հայաստանում ներդրում չի անի, տնտեսություն չի զարգանա, կյանքը բարեկեցիկ չի դառնա, հետևաբար նաև մարդիկ չեն ձգտի գալ Հայաստան։ Այսինքն հայրենասիրությունից զատ պետք է լինի նաև բավարար պայմաններ, որպեսզի մարդիկ գան, իրենց կյանքը, իրենց երեխաների ապագան կապեն Հայաստանի հետ։ Իշխան Սաղաթելյանը հիշեցրեց, որ դրանց լուծումն առանց իշխանապողության դժվար կլինի։ Նա մատնանշեց, որ պարտության հուշագիրը ստորագրելուց հետո իշխանապողության համար փողոցում ընթացող պայքարն առաջնորդում էր դաշնակցությունը։ Շարժումը հասավ նրան, որ հրաժարական չտվող անձը ազատ տեղաշարժի խնդիր ունի և խոսում է արտահերտ ընտրության անհրաժեշտության մասին։ Հրաժարականից հետո սահմանադրական առաջին քայլն արված է։ Երկրորդ անգամ չընտրվելու
ընդունելուց հետո կլինի ընտրությունը, որը Հոյդան դիտում է ևս մի միջոց օրվա իշխանությունից ազատվելու համար։ Ներկաներն առաջարկեցին, որ առաջիկայում նաև նախընտրական ծրագրերում լինի հայրենարարցների համար մշակված հայեցակարգ, ոչ միայն կոնկրետ երկրներից տեղափոխվածների համար, այլ վերաբերվի բոլոր հայրենադարձներին։ Սաղաթելյանը մատնանշեց, որ եղած ծրագրերի Սիրիա հայերի, Լիբանանա հայերի, Իրաքա հայերի կոնկրետացումների պատճառը եղել է հենց հայեցակարգի բացակայությունը և առաջացած խնդրի հրատապությունը։ Նա նշեց, որ դաշնակցությունն ունեցել է օրինագիծ, որը շրջանառության մեջ էր դրվել 2017-ին, որը կարելի է լրամշակել ու շարունակել իշխանապոխությունից հետո։ 1 ամբողջական հայեցակարգ հայրենադարձության վերաբերյալ չի եղել։ Անշուշտ այս բոլոր միջոցառումները, որ ձևավորվել են, եղել են ըստ իրավիճակի, իրաքահայերի պարագան, սիրահայերի պարագան, վերջին շրջանում փորձեցին լիբանանահայերի պարագան, այսինքն մենք սպասում ենք Սփյուռքի որևէ գաղտոջախում մի դժբախտություն, մի պատերազմ, ծանր հետևանք լինի, հետո հապճե փորձում ենք ինչ-որ լուծումներ գտնենք և վերջում պարզվում է 100-ներով և 1000-ներով իրաքահայեր և սիրահայեր գալիս են հայրենիք, բայց սա պարզապես դառնում է ժամանակավոր կյոյցան վայ Եվրոպա, Ամերիկա այլ երկրի տեղափոխվելու համար։ Այս իմաստով այո, մեզ անհրաժեշտ է մի ամբողջական հայեցակարգ, որ այս բոլոր խնդիրներին պատասխան կտրվի։ Իշխան Սաղաթելյանը հավելեց, որ ինչ էլ խոսեն առանց իշխանապողության խնդիրների մեծ մասը անհնար կլինի լուծելը։ Օրվա իշխանությունն ապացուցել է իր անկարողությունը բոլոր ոլորտներում, սկսած Սփյուռքի հետ աշխատելու փոխարեն Սփյուռքի նախարարություն փակելուց, մինչև Սփյուռք չհասկանալով օտար երկրում դպրոց ակումբ պահելու դժվարությունը, երեխային հայ պահելու դժվարությունը չհասկանալով արդարանալը, թե լայվով կդիմենք Սփյուռքին։ Օրվա իշխանությունը ապաշնորե տնտեսություն վարելիս, անվտանգության հարցեր լուծելիս ու ի վերջո դրա ապացույցն է այսօրվա մեր ունեցած իրավիճակը։ Լիլիթ Մանուկյան, Երկիրն Այսօր։ Արման Թաթոյան, Արարատ Միրզոյան երեկվա թեժ քննարկման տեսագրությունն է հասանելի դարձել։ Հիշեցնեմ, որ երեկ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի զայրացրել էր իմ քայլական պատգամավոր Մարիա Կարապետյանի ելույթը։ Պատգամավորը քննադատել էր Թաթոյանի մի շարք հայտարարություններ, նրան մեղադրել մեդիա տերրորի մեջ ու նշել, թե Հայաստանի օմբուդսմենը իրենց իշխանության օրոք է հասել անկախության ամենաբարձր աստիճանին։ Արման Թաթոյանը սուր ելույթով հակադարձել էր Մարիա Կարապետյանին ու նրա բոլոր ասացներին հակափաստարկներ բերել։ Դեպքին արձագանքել էր ու իմ քայլական պատգամավորին պաշտպանել ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը, որի համար անհասկանալի էր Թաթոյանի վրդովմունքը։ Իսկից հետո ընդմիջման ընթացքում Միրզոյանն ու Թաթոյանը թեժ զրույց են ունեցել։ Մարդու իրավունքների պաշտպանի դեմ ազգային ժողովում նաև սոցցանցերում իշխանությունների կողմից կազմակերպված արշավին զուգահեռ Թաթոյանի տարեկան զեկույցի քննարկումներին սուր արձագանքել է Ադրբեջանը։ Այդ երկրի մարդու իրավունքների պաշտպանը բողոքնամակ է գրել Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատար Դունյա Միատովիչին, բողոքելով Արման Թաթոյանի ելույթի հայտարարությունների դեմ։ Մեծ աղմուկ է բարձրացել հերթական իշխանական պատգամավորի հայտարարությունից հետո իր քաղաքական գործունեության կարճ ընթացքում Գագիկ Ծառուկյանի խորհրդական եղած, հետագայում Լուսավոր Հայաստանից հեռացած ու իմ քայլական դարձած Վիկտոր Ենգիբարյան ազգային ժողովի ամբիոնից կոչ է արել ձեռնպահ մնալ Արցախի մասի խոսելուց, դադարել Արցախի հարցում լինել զգայուն և ազատվել վախերից։ Ըստ նրա, այդ զգայունությունը խանգարում է վարել ավելի ռացիոնալ արտաքին քաղաքականություն։ Ենգիբարյանը կոչ է արել քաղաքական ուժերին դարձնել այս հարցը ներքին քաղաքական քննարկումների առարկա։ Իդեպ այսօր Հանրապետական Խուսակցության երիտասարդական կառույցի ղեկավար Հայկ Մամիջանյանը հայտնել է, որ իմ քայլական պատգամավորը տարիներ առաջ էլ փորձել է պատգամավոր ընտրվել Հանրապետական Խուսակցության ցանկով, սակայն ուրճացված բյուջե ներկայացնելու պատճառով մերժում է ստացել։ Եվ վերջում, ինչ անել այս իրավիճակում, երբ որ մենք փաստացի եկել հանգել ենք վիճակի, ինչը ունենք այսօր, ես կարծում եմ հայկական կողմը ու հատկապես մեր հանրությունը պետք է ազատվի վախերից և դադարի Արցախի հարցով լինել այսպես շատ զգայուն, ու քաղաքական ուժերը պետք է դադարեն խաղալ մարդկանց զգայարանների հետ։ Սա շատ նուրբ հարց է, ու երբ որ քաղաքական ուժերը մանիպուլացնում են Արցախի հարցը, ստացվում է, որ այդ զգայունությունը, հա, որ բոլորիս մոտ էլ բնականաբար կա, խանգարում է վարել ավելի ռացիոնալ արտաքին քաղաքականություն։
Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը այսօր հրամանագիր է ստորագրել ու Շուշի քաղաքը հռչակել երկրի մշակութային մայրաքաղաք։ Ադրբեջանի նախագահի կայքում նշված է, թե հրամանի նպատակն է վերականգնել Շուշիի պատմական տեսքը, ներկայացնել աշխարհին որպես Ադրբեջանի հարուստ մշակույթի, ճարտարապետության և քաղաքաշինության փայլուն մարգարիտ։ ԵԱԿ-ի Միսկի խմբի համանախագահների տարածած հայտարարությունից 1 օր անց Ֆրանսիայի արտգործնախարարությունը մեկ անգամ ևս կարևորել է Ադրբեջանում պահվող անձանց անհապաղ ազատ արձակման անհրաժեշտությունը։ Մայիսի 4-ին 3 հայ ձերբակալվածների ազատ արձակումը դրական ժեստ է այս ուղղությամբ, նշել է Ֆրանսիայի արտաքին քաղաքական գերատեսչությունը Թվիթերի իրեջում։ Հիշեցնեմ, որ օրերս Մինսկի խմբի համանախագահներ Իգոր Պոպովը, Ստեֆան Վիսկոնտին և Անդրյու Շուֆերը դարձյալ կոչ են արել վերադարձնել բոլոր պահվող անձանց կալանավորվածներին, ինչպես նաև օպերատիվորեն իրականացնել աճյունների փոխանակման գործընթացը։ Ամերիկացի կոնգրեսական Քրիս Սմիթը, որը նաև ներկայացուցիչների պալատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի անդամ է, կոչ է արել առնվազն 50 միլիոն դոլար տրամադրել Արցախի անվտանգային, բնակարանային, բուժօգնության, ենթակառուցվածքների ու այլ կարիքների համար։ Ինչպես Ամերիկայի հայդատի հանձնախմբից են հայտնում, Սմիթը նամակ է գրել ներկայացուցիչների պալատի հատկացումների ենթահանձնաժողովի ղեկավարներին ու նամակում Արցախին ֆինանսական օգնություն հատկացնելու անհրաժեշտության մասին խոսելուց բացի, Սմիթը նաև դատապարտել է Թուրքիայի կողմից սիրիացի վարձկանների Ադրբեջան տեղափոխելու ու նրանց հայերի դեմ կռվում օգտագործելու փաստ ընդգծելով, որ պետքարտուղարությունը համապատասխան գնահատական պետք է տա Արցախի դեմ թուրքական կողմի գործողություններին։ Կոնգրեսականը նաև հորդորել է վերականգնել ազատության աջակցության ակտի 907-րդ ուղումը, որը սահմանափակում է Ադրբեջանին տրամադրվող օգնությունը, նախատեսելով միայն մարդասիրական աջակցություն։ Այն ենթադրում է, որ Միացյալ Նահանգները Ադրբեջանի կառավարությանը չպետք է ռազմական աջակցություն տրամադրի, քանի դեռ այդ երկիրը քայլեր չի ձեռնարկել Հայաստանի ու Արցախի դեմ շրջափակումներն ու ուժի կիրառման տարբերակները վերացնելու ուղղությամբ։ Մեկնարկել է Արկադի Տերթադևոսյանի անվան քաղաքացիական խորհուրդ հայրենասիրական հասարակական կազմակերպության համաժողովը։ Մենք բախտավոր ենք, որ հենց Արկադի Տերթադևոսյանի հետ դրեցինք այս կազմակերպության հիմքերը, որը բնավ նեղ քաղաքական շահեր չի հետապնդում, համաժողովի բացմանը նշել է կազմակերպության նախագահ Թաթուլ Մանասերյանը։ Նրա խոսքով կազմակերպության մտահոգությունը վաղվա Հայաստանն է, ոչ թե ընտրությունները կամ իշխանափոխությունը։ Մեր կարևորագույն մտահոգությունը վաղվա Հայաստանն է։ Մենք համարձակություն ունեցանք կոմանդոսի հետ ձևավորել և շրջանառության մեջ դնել մեր հայրենիքի զարգացման կարգախոսը։ Նախաձեռնողն ու հիմնական գաղափարակիրը եղել է մեր մեծագույն հերոսը։ Նրա մտահոգությունը վերականգնել հաղթանակների մեր փառքը, վերականգնել մեր հաղթողի հոգեբանությունն ու մեր ինքնավստահությունը, վերականգնել այն հայերի հպարտությունը, որոնք այսօր Սփյուռքում իրենց իսկ խոստովանությամբ գլխիկոր են հանդիպում մեր ողերիմ հարևանի ներկայացուցիչներին։ Ահա այս մտահոգությունները, որ նաև մեր ձայն հայրենացի անդամագրված գործիչներին են մտահոգում, նույնն է։ Իսկ ինչ է կատարվում աշխարհում, որը դեռ փորձում է հաղթահարել կորոնավիրուսի համավարակը։ Հնդկաստանում մեկ շաբաթվա մեջ վարակվածների թիվը ավելացել է ևս 1.5 միլիոնով։ Ճնշումները մեծանում են վարչապետի կառավարության վրա։ Նրան մեղադրում են համավարակի երկրորդ ալիքը ժամանակին չկանխելու համար։ Ընդդիմության առաջնորդ Ռահուլ Գանդին նամակ է գրել վարչապետին, նշելով, որ պատվաստումների հստակ ու հետևողական ռազմավարություն չունենալը նաև վիրուսի նկատմամբ ժամանակից շուտ հաղթանակ հայտարարելը երկիրը խիստ վտանգավոր վիճակում են դրել։ Նա կոչ է արել իշխանություններին անհապաղ պատվաստել Հնդկաստանի ամբողջ բնակչությանը, իսկ ահա Ֆրանսիայում մայիսի 12-ից կսկսեն պատվաստել բոլոր քաղաքացիներին անկախ տարիքից։ Եվրոպական այս երկրում կորոնավիրուսի դեմ պատվաստումները կատարվում են անվճար և կամավոր հիմունքներով։ Կանադան էլ թույլատրել է օգտագործել Pfizer-BioNTech COVID-19-ի դեմ պատվաստանյութը 12-ից 15 տարեկան երեխաների պատվաստման համար։ Այսպիսով Կանադան դարձել է առաջին երկիրը, որը պաշտոնապես թույլ է տվել դեռահասների պատվաստումը։
Մոսկվայի Արմենիա դահլիճում առաջին անգամ հնչել են հայկական օրորոցային երգեր։ Նախաձեռնությունը համազգային հայկրթական մշակութային միության ռուսաստանյան կառույցինն էր։ Երեկոյի ընթացքում օրորոցային երգեր կատարող երգչուհիները միության Մոսկվայի կառույցի կողմից արժանացել են շնորհակալագրերի և դրամական պարգևների։ Մոսկվայի Արմենիա հայկական տաղավարի դահլիճում բացառիկ մշակութային երեկո էր։ Առաջին անգամ մոսկովյան բեմում հնչում էին հայկական Նենին, Ռուրին, Նանիկն ու Օրորը։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Հասմիկ Հարությունյանի հայկական գեղեցիկ ու եզակի օրոցային երգերի ընտրանին ռուսահայ հասարակությանը ներկայացնելու նախաձեռնությունը համազգային հայ կրթական մշակութային միության ռուսաստանյան կառույցինն էր, նախագիծ, որը սփյուռքում մեր ինքնաճանաչման, ազգային նկարագրի և հոգևորի պահպանման, երգի և մշակույթի միջոցով դեպի արմատները վերադառնալու համազգայինի 100-ամյա առաքելության ռուսաստանյան մեկնարկն էր։ Համազգայինի ամենակարևոր ծրագրերը մշակութային առումով նաև որպեսի մեր մոռացված ազգային իրոք զուլալ ակունքներից սնված մշակութային ժառանգությունը կարողանանք փոխանցել մեր եկող սերնդին և այսօրվա երեկոն առաջին քայլներ նմանատիպ երկարվեստի նմուշները մեր հասարակության դատին ներկայացնելու և հասկանալու արդյոք մենք պատրաստ ենք վերադառնալ մեր ակունքներին, ինքներս մեզ ճանաչել և ընկալել այն մեծագույն առաքելությունը, ինչի համար մենք կոչված ենք։ Սփյուռքում ապրող մեր հայրենակիցները պետք է շատ լսեն, որ սիրեն, որ փնտրեն և ապրեն այս բացառիկ մշակութային ժառանգության տերը լինելու գիտակցությամբ, քանզի հայկական օրորոցային երգը ոչ միայն երգխոսություն է մորու մանկամիջև, այլև ամեն մի հայի համար վերադարձ դեպի օրրան ու մանկություն։ Հայրենիքից հեռու գտնվելով առիթ բաց չենք թողնում նման միջոցառումների ներկա գտնվելու համար, մտքով միշտ տուն ենք թռչում, ինչ ասեմ, մանկանում, նորից մեծանում և ուզում ենք հավատալ, որ այնուամենայնիվ այս դժվար տարվանից հետո և նույն է ամեն ինչ լավ է լինելու, նորից հետ ենք գնալու։ Ավելի գեղեցիկ ձայն, քան օրորոցի մոտ երգող մոր ձայնն է, մանկիկն էլ երբեք չի լսելու։ Ամեն մի երգը ժողովրդի ծոցից ծնված երաժշտական մի գոհար է, որը նաև դաստիարակության կաթիլ է հայի հոգեկերտվածքի ձևավորման համար։ Այսօրվա կարևորությունը այնքանով է, որ ես դահլիճում տեսա բավականին երիտասարդներ, կարծում եմ նրանք ականջալուր կլինեն և անպայման կգան, կսովորեն, որպեսզի փոխանցեն իրենց բալիկներին։ Հատկապես տղա երեխաներին, օրոր ասելով, հայ մայրերը փոխանցում էին պայքարի ոգին, երբեմն նաև ռազմակոչ, տունը, հայրենիքը պաշտպանելու, կորցրածը ետ բերելու, թշնամուն հաղթելու։ Միջոցառման ողջ ընթացքում երգչուհիները օրոցային երգերով դահլիճին փոխանցեցին հայ մոր բարեմաղթանք նուրսերը իր զավակի նկատմամբ ու պատմեցին մեր ժողովրդի կենցաղի, պատմության ու նաև ճակատագրի մասին, բացառիկ անկեղծությամբ ու ազնվությամբ։ Սովորելու շատ բան կա, ինչպես տեքստում ասվեց, օրորոցային երգող մարդը պետք է անկեղծ լինի, իր անկեղծությունը, իր ամբողջ զգացմունքները, իր ապրած կյանքը ամբողջովին դնում է դրա մեջ, ու դա ոչ միայն երգ օրոր քնածնելու համար, դա պատմություն է։ Ցանկալի է, որ մեր երգը ապրի հավերժ, որովհետև ավելի գեղեցիկ երգեր, ավելի անուշ երգեր, քան մեր հայկական օրորներն են, երևի ես չգիտեմ, ես չեմ լսել։ Հայկական օրոցային երգերի երեկոյի երգչուհի կատարողները համազգային հայ կրթամշակութային միության ռուսաստանյան կառույցի կողմից ստացան շնորհակալագրեր ու դրամական պարգևներ։ Մշակույթի միջոցով սերունդների և ինքներս մեր մեջ երգխոսություն սկսելու, մեզ մեր տեսակին ու ակունքներին մոտեցնելու ընձեռնված հնարավորության համար։ Աստված կա, որ հայ մայրենը իրենց բանիկների օրոցի կողմից միշտ օրոցային երգեր և
աստված տա, որ մենք երկու վերջապես գա այն մեծ սպասված երջանիկ ու խաղաղմանկությունը, որպես մեր բալիկները մեծանան այդ երկնքի տակ։ Սուսանա Հովանեսյան, Անտոն Չուվանով, Արման Մսեգյան, Մոսկվա, Երկիրն Այսօր։ Թողարկման վերջում մեկ լուր ևս Գազպրոմ Արմենիան տեղեկացնում է, որ 2021 թվականի ապրիլի ամսին գազ սպառող բաժանորդներին մատակարարված բնական գազի քանակի և արժեքի, ինչպես նաև բնակիչ բաժանորդների ներտնային համակարգի տեխնիկական սպասարկման ծառայությունների մատուցման վճարների մասին տեղեկատվությունը 2021 թվականի մայիսի 10-ից տեղադրված է լինելու Հայաստանում գործող բանկերի փոստային բաժանմունքների համապատասխան սպասարկման կետերում։ Մատակարարված գազի և ներտնային համակարգի տեխնիկական սպասարկման ծառայությունների համար բաժանորդների կողմից վճարումը պետք է կատարվի վերենշված տեղեկատվության հրապարակումից հետո 7 օրվա ընթացքում։ Լրատվությանը շարունակեք հետևել Երկիր Մեդիա.am-ում, Facebook-ի ու Telegram-ի մեր էջերում։ Առողջություն ու խաղաղություն բոլորիս, մինչ նոր հանդիպում։